Տարածում են, թե առողջության ապահովագրությունը մինչև ընտրություններն է լինելու, մինչև ընտրություններ, ընտրություններից հետո չի լինելու։ Ոչ, ժողովուրդ ջան, առողջության ապահովագրությունը այլևս միշտ լինելու է։ Ընտրություններից առաջ էլ, հետո էլ պետք չի, եթե առողջ եք, պետք չի հիվանդություն ստեղծել, որպեսզի կամ էլ եթե պետք չի տենց ցայտնոտի մեջ ընկնել։ Որևէ կապ չունի մեկը մյուս հետ։ Ինչ վերաբերում է, տեսեք, ջրի խնդիր, ճանապարհի խնդիր, էս ինչի խնդիր, էն ինչի խնդիր, ամեն ինչը հերթով պետք է լուծել։ Չէ, գյուղական զբոսաշրջությունը զարգացնելու համար գոնե մեկ ճանապարհ մի փոքր վերանորոգել, որպեսզի կարողանանք էլ ավելին անել։ Հարգելիս, կառավարությունը եւ համայնքը առաջնահերթությունները կորոշեն եւ ըստ առաջնահերթությունների ամեն ինչ կկառուցենք։ Հանրապետությունում չկա այդպիսի ճանապարհ, որ ասեն պետք է կառուցել, ասենք չէ, որ չէ, չէ, մենք այդ չէ, ոչ մի դեպքում չենք, այո, բոլոր ճանապարհները կառուցվել։ Ասում են, թե